Այնպիսի մի գաղափար է,
որը երբեք դեզերքում հանդեր չի մնում, եւ քանի որ այս պահին արդարության դրոշակը ուղղակի նետված է գետնին, իսկ հատկապես տղամարդիկ ծառայել են բանակում, գիտեն, որ ամենամեծ կարևոր բանը զորամասի գնդի դիվիզիայի պետության համար դրոշն է, կարող է ռազմական զորաբաժանումը տրվել, պայքարել, բայց եթե կորցնում է դրոշը, ավտոմատ ուծարվում է, իսկ գրամանատարը գնդատիրի տակը է գնդաժանում։ Եվ քանի որ այս դրոշը այսպես փոխաբերական իմաստով ասած հանդերձած է գետնին, ես հայտարարում եմ, որ քանի որ սիրում եմ հավաքել այնպիսի իրեր, որ ոչ մեկին չի, մոռացված եմ, եւ քանի որ օրական կողմից նաեւ ծախումով վանեցի եմ, իսկ վանեցիները ունեն կարգախոս, որ ամպետ բան չկա, ցանկացած գաղափար տանը պետք է գա մի օր, ես որոշում եմ, որ եթե ոչ ռոք, այլևս ուրեմն ես վերցնում այդ դրոշակը։ Անգես պետք է ասեմ, որ ես չէի ցանկանա երբևիցե նման կայք կատարել։ Ինչու չէի ցանկանա, որովհետև ես երբեք քաղաքական գործիչ չեմ եղել, երբեք որևէ քաղաքական կուսակցության անդամ չեմ եղել, եւ հիմա էլ ինձ քաղաքական գործիչ չեմ համարում։